Եւս մեկ գեղեցիկ համերգ Նինոծմինդայի մշակույթի տանը։ Դահլիճը մարդաշատ էր։ Հավաքվել էր քաղաքի ողջ հասարակությունը։ Ջեյրանի վրացական պարային համույթը ներկայացնում էր մեկ տարվա հաշվետու համերգը, որը անցավ բարձր մակարդակով։ Պարուսույցներ Սյուզաննա Էլոյանի ու Քրիստինե Հանեսյանի քրտնաջան աշխատանքի արդյունքն ակնհայտ էր։ Պար Սամայա, կատարում են Պալինա Ալթունյանը, Գյուլնարա Նորսոյանը և Նորա Անտոնյանը, դիմավորեք։ Գաստրոլև են Պալինա Ալթունյանի, Գյուլնարա Նորսոյանի და Նորա Անտոնյան։ Ողջունում եմ բոլորին։ Այսօր տեղի ունեցավ Ջեյրանի պարային համույթի առաջին մենահամերգը, հաշվետու համերգը, այսպես ասած, որը մենք պատրաստել էինք մեկ տարվա ընթացքում։ Ներառված էր վրացական ժողովրդական պարեր։ Շատ լավ երեխաները հանդես եկան, չնայած որ նրանցից մեծամասնությունը առաջին անգամ էր բեմ դուրս գալիս եւ չուներ բեմային փորձ, այսպես ասենք։ Ուզում եմ առիթից օգտվելով շնորհավորել բոլոր մեր նինոծմինդացիներին գալիք Ամանորի եւ Նոր տարվա առիթով։ Ցանկանում եմ նրանց առողջություն, անհոգ կյանք, ուզում եմ միշտ ուրախ տեսնել ձեզ եւ ինչու՞ չէ տեսնել նա, ինչպես որ այսօր էր մեր բեմը մարդաշատ, այնպես էլ լինի մեր այլ համերգների ժամանակ։ Շնորհակալ եմ բոլորիցդ։ Համույթին ողջունելու էին եկել քաղաքի երաժշտական դպրոցի սաներն ու Նինոծմինդայից ռուսաստանաբնակ երիտասարդ երգիչ Նուդար Ալթունյանը։ Ես Պալինա Ալթունյանն եմ, արդեն մեկ տարի է ինչ հաճախում եմ Ջեյրան պարային համույթ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել գեղարվեստական ղեկավարներ Սյուզի Էլոյանին եւ Քրիստինե Հանեսյանին իրենց քրտնաջան աշխատանքի եւ աջակցության համար։ Օգտվելով առիթից նաև ուզում եմ շնորհավորել բոլորի Ամանորը եւ Սուրբ Ծնունդը, թող գալիք տարին լինի առողջության, երջանկության եւ հաջողության տարի։ Գեղեցիկ պարային համարներ, հիասքանչ կատարում, պայծառ ու վստահ հայացքներ, որից թնդում էր դահլիճը, ծափողջույնները կարծես չէին դադարում։ Ես արդեն հաճախում եմ արդեն մի տարի պարի եւ շատ գոհ եմ, քանի որ հենց հաճախում եմ Ջեյրանի ստուդիա։ Շատ ուրախ եմ, որ հենց իմ պարուսույցներն են Սուզաննա Էլոյանը եւ Քրիստինա Անեսյանը, նրանք մեզ բազմաթիվ պարեր են սովորեցնում եւ շատ գեղեցիկ։ Ցանկանում եմ, որ նրանք համերգներ պատրաստեն մեզ համար։ Շնորհակալություն եմ հայտնում հենց նրանց, ես նրանց շատ եմ սիրում։ Շնորհակալություն եմ նաև հայտնում, որ հենց ես հաճախում եմ նաև ստուդիա եւ հենց նրանք են իմ ուսուցչուհիները։ Եւ վերջում ավելացնեմ, որ շնորհավորում եմ բոլորի Սուրբ Ծնունդը, Նոր տարին։ Աղջիկներուն կխաբեք։ Գեղեցիկ ցերեկույթին ներկա էր նաև Նինոծմինդայի մշակույթի սպորտի ծառայության պետը, ով ողջունեց ներկաներին ու երիտասարդ պարուսույցներին հղեց իր գովեստի խոսքերը։ Մեր համերգը մոտեցավ իր ավարտին։ Այժմ բեմ ենք հրավիրում Ջեյրանի պարային համույթի գեղարվեստական ղեկավարներ Սյուզաննա Էլոյանին և Քրիստինե Հանեսյանին և համերգի բոլոր մասնակիցներին։ Ինչպես նաև բեմ ենք ուզում հրավիրել Նինոծմինդայի մշակույթի և սպորտի ծառայության պետ Լևոն Վարդանյանին։ Ძვირფასო სტუმრები, ჩვენი კონცერტი უახლოვდება დასასრულს. სცენაზე ვიწვევთ ჯეირანის ცეკვის ანსამბლის ქორეოგრაფებს, სუზანა ელოიანს და კრისტინე ჰანესიანს და კონცერტის ყველა მონაწილეს. ასევე გსურთ სცენაზე მოვიწვიოთ ნინოწმინდის კულტურისა და სპორტის სამსახურის ხელმძღვანელი, ბატონი ლევონ ვარდანიანი. Այսօր մեզ իսկապես մեծ տոն էր, եւ այն, որ այն տեղի ունենում ամանորի առաջ, ես խնդրեի, որ բոլորիս մեջ մնար, եւ հուսով եմ կմնա այս հուշը, որ մենք նախօրեին վարեցինք մի մեծ գեղեցիկ արվեստ, եւ դա ձեր շնորհիվ է։ Եւ ես կցանկանամ, որ այն մասսայականությունը, այն գեղեցիկ արվեստը, որ դուք հանեցիք բեմ, այսքան երեխա լրիվ դարձրիք մի մարմին, դա մեծ շնորհք է։ Ամեն մարդ չի կարող այդպես բան անել։ Շնորհակալություն ձեր արվեստի համար։ Ձեզ մեծ, մեծ ճանապարհ, մեծ արվեստ եւ հանդիսատեսի դուք գրավեցիք մեր սիրտը։ Եվ հանդիսատեսը ձերն է։ Մենք կվայելենք ձեր արվեստը, դուք վայելեցեք մեր ներկայությունը։ Ձեզ մեծ ապագա։ Շնորհակալություն։ Այսօր մենք ներկայացրեցինք մեր պարային համույթի մեկ տարվա աշխատանքը, հուսով եմ ձեզ դուր եկավ։ Իսկ շնորհակալություն։ Իսկ հաջորդ տարվա համար մենք ձեզ խոստանում ենք էլ ավելի գեղեցիկ եւ տարբերվող ծրագրեր պարային։ Մենք ինչպես նաև սովորեցնելու ենք հայկական պարեր, չենք բավարարվելու միայն վրացական պարարվեստով եւ խոստանում ենք, որ էլ ավելի կբազմացնենք պարարվեստը մեր Ջեյրանի համույթում։ Շնորհակալություն։ Մեկ գեղեցիկ համերգ եւս հասավ իր տրամաբանական ավարտին։ Հաջողություններ նրանց գալիք 2026 թվականին։ Թող այն լինի բեղմնավոր տարի համույթի համար։ Չես մեկնաշ շամոդիա։